Դովլատ. Աղքատ մարդ մկեղնի, նախրորդութ են գենի, ուր տարեկան հախ մեկ կիլացորեն ու ջուղթ մը չարող կեղնի. Շատ որ նախրորդութ են գենի, կբեզրի տարիմ անգուրծ կմնա. Օր մը հարուստ դրկեց կկանչե ու կսե, գնա դեմ ու դեմի սար, իմ ձյան նախիր, հոնի կարձա, ժողվե վրիրար համբրե, աստիվ նիմցի աղեք թի մարդուր, կզի կիլեմը ծորեն ու ջուղթմը չարող գիտամ։ Նախրորդ կերթա կտեսնա հանդե մարդմը զիանք իրար ժողվե, համբրեր է, թի մարդը վեր է, արհատ նստուկ է։ Որ ըզ նախրորդ կտեսնա կհարցու, դու վանիս։ Աղքատ մարդ միմ, կեղի արջվա նախրորդնիմ։ Աղենզի սիճամպեց, որ զյան ժողվիմ, համբրիմ, թիմարիտամ, դեղենիմ, պահիմ, պաշտպանիմ։ Թավու, կսե մարդ, հանգծերիս, կու ասա ձերի պրծերիմ։ Աղեք, դու վանիս, կհարցու նախրորդ։ Ես կու ճամպող մարդու դովլատնիմ։ Աբա իմ դովլատ տարի, կհարցու նախրորդ։ Կու դովլատ սարի ին դենի, կարիմ տակ նստուկ։ Աղքատ նախրորդ կթողե գերթա, կհասնի սարի ին դեն, շատ կկաշե, շատ ձենգիտա, վերջ կգտնա ուր դովլատ։ Գնգնա անդրա հոտ ու ձերկ, խնդիրկ կենե, որ ուրին խղջա, տարնայի կատուն, ուրին աղկը դու թենեն ազատի։ Կնա, կսի դովլատ, ես հիդև գիկամ, կուքնիմ կզի, հմա չուրիմ կալ, կզի իրեք ճան գիդամ, դու էդ ճաներով կհարստնանս, հալի կեղնիս։ Նախրորդնե կդարնա գիկա, ճամպին կտեսնա հանդե իրեք ճիշ պիլ պլում բանի մվրեն իրար կկաշկշին կգրվին։ Նախրորդա մեն մեկին ճան մգիդա, ադոնց ծեն ու ծուն կգդրե, կարնե աս պիլ պլուն հուլունք գիկա տուն, կդնե պատուհան։ Դու մսի, էդ հուլունք չամ չրաղ է էղի, գիշերներ լուս գիտա, ուր չարս բոլոր կենե ծերեք, ինք ջիմ ծերեր։ Աղքտի բաղթեն, օրմը վաճարական մգիկա, հարիր ոսկի գիտա, չամ չրաղ կտանե, կտանե կաղակ, կծախե 400 ոսկու։ Էլ մանգելնա գիկա, օր նոր հուլուն կարնե, գիմնա, որ նախրորդ զետի իրեք ճանով է արի, ուր վրին ծախի հարիր ոսկու, տեղն ու տեղ կպատրի, ու ուր հարստութեն կթողե նախրորդին։ Աղքտի դովլետ, եկեր էր տուն։